Երբ հայ փոքրիկին գամաշագերտին հայերեն գսորվեցնեք, հայերեն երկեր ալ սորվեցու ցեգանոնց։ Նախ որովհետև երկելով ավելի թյուրին կարելի է սորվիլ նոր բարերը, նախատասությունները, լեզվին գեղեցիկ արդահայտությունները, եւ երկրորդ, հայ ժողովուրդը երկի ու երաժշտության մեծ կանցարան ունի, ուրգե կարելի է անընդհատ սնանիլ։ Եկեք այսօր միասնապար սորվինք Գիլիգիա երգը։ Այս երգի բարերուն հեղինակը Նահաբեթ Ռուսինյանն է, իսկ երաժշտության հեղինակը Գաբրիել Երանյան։ Գիլիգիա երգը գրված է ազգային զարթոնքի դարիներուն, այսինքն 1860-ական թվականներուն, երբ ամբողջ հայությունը իր արևելահայ եւ արևմտահայ հատվածներով կհամախմբվեր ազգային արժեքներու շուրջ՝ երգով, երաժշտությամբ, քիրով ու քրագանությամբ։ Երբ կարդանք Գիլիգիա երգին բարերը, պիտի տեսնենք գրաբարեն մնացած շատ մտցևեր։ Օրինակ, ազագանը կամ որոշիչը եւ հատկացուցիչը կռնան թրվին նաեւ քոյականեն յետք՝ Աստված մեծ։ Աշխարհապարով գսենք մեծ Աստված, ձովն ծիրանի։ Աշխարհապարով գսենք ծիրանի ձովը, թռներն հուսո։ Աշխարհապարով գսենք հույսի թռները, հիշադակած յուր։ Աշխարհապարով գսենք իր հիշադակներուն։ Անցնենք երկի բարերու բացադրության։ Երբ որ բացվին թռներն հուսո, երբ որ բացվին հույսի թռները, եւ մեր երգրեն փախ դա ծմեր, եւ մեր երգրեն փախչի ծմերը, փախչի այսինքն հերանա, իսկ ծմերը սելով նկատի ունի վատ կամ չար օրերը, եւ մեր երգրեն հերանան վատ օրերը, չքնաղ երգիրն մեր արմենյո, երբ փայլեյուր քաղցրիկ օրեր, մեր արմենյո չքնաղ երգիրը, երբ իր փարի օրերը փայլեցնե, կամ երբ իր փարի օրերով լույս շողացնե, կամ լույս արձակե, երբ որ ձիձարն ի փույն թառնա, երբ որ ձիձեռնակը թեբի փույն թառնա։ Հոսք ուզեմ կարևորությամբ շեշտել, ոչ թե իր փույն թառնա, ինչպես երկած ժամանակ հաջախ կսվի, այլ ի փույն թառնա, այսինքն թեբի փույն թառնա։ Ինչպես քիչ առաջսի այս բանաստեղծության մեջ պիտի տեսնենք գրաբարեն մնացած ծևեր, հետևաբար իր բարին փոխարեն յուր բարը պիտի տեսնենք։ Երբ որ ծարերն հագնին դերև, երբ որ ծարերը դերև հագնին, այլ խոսքով, երբ որ ծարերը դերևներով զարդարվին, ցանգամ տեսնել զին Գիլիգիա, գցանգամ տեսնել Իմ Գիլիգյան, զ դարը կամ նախտիրը գրաբարի որոշիչ հոտն է, այսինքն Գիլիգիա Գիլիգյան, նն որոշիչ հոտն է, իսկ աշխարհապարի որոշիչ հոտերն են ըն, նն, սն եւ թն։ Զին Գիլիգիա աշխարհապարով գլա Իմ Գիլիգյան, աշխար որինց յեդուր արև, աշխարը սելով նկատի ունի երգիրը։ Ընդհանրապես աշխարհ բառը գրաբարի մեջ երգիր իմաստով ալ կգործածվեր։ Հայաստան աշխարհ օրինակի համար աշխարհ, որինց յեդուր արև, կնշանակե այն երգիրը, որինցի արև տվավ, այլ խոսքով, որինցի կյանք տվավ։ Գսենք չէ՝ օր ու արև չի դար, այսինքն կյանք չի դար, հանգստություն չի դար, իսկ հոսսինք այն երգիրը, որ մեզի արև տվավ, այսինքն կյանք տվավ։ Եդուր կնշանակե տվավ։ Ամփոփենք առաջին համարը, երբ որ բացվին հույսի թռները, եւ մեր երգրեն հերանան չար կամ վատ օրերը, մեր արմենյո չքնաղ երգիրը, երբ իր բարի օրերով լույս չողացնե, երբ որ ձիձեռնակը թեբի փույն թառնա, եւ երբ որ ծարերը դերևներով զարդարվին, գցանգամ տեսնել Իմ Գիլիգյան, այն երգիրը, որ ինձի կյանք տվավ։ Երկրորդ համարի մեջ բանաստեղծը մեկիկ-մեկիկ կհաշվի այն վայրերը, ուր այցելած եւ անոնց գեղեցկությամբ հիացած է, սակայն անոնց մեջ Գիլիգիո հավասար երգիր չի գտներ։ Դեսի Թաշտերն Սյուրիո,
դեսա սուրյո դաշտերը, լյարն լիպանան և յուր մայրեր, լիպանանի լերը և իր մայրիները, այստեղ մայրեր ասելով նկատի ունի մայրի ձարը, այն ձարը, որմով հայտնի է լիպանանը, այն ձարը, որ կզված է նաև լիպանանի թրոշակին վրա, մայրի գսենք հայերենով, դեսի ձերգիրն իդալիո, Վենեդիկ և յուր գոնդոլներ, դեսա իդալիո երգիրը, գամ աշխարապարով գրնանք ասել դեսա իդալիան, Վենեդիկը և իր գոնդոլները, գղզի նման չիք մեր գիբրյա, մեր գիբրոսի նման գղզի չգա, և ոչ մեկ վայր է արդարև կեղեցիկ կան զիմգիլիգյա, և արդարև ոչ մեկ վայր ավելի կեղեցիկ է կան իմ գիլիգյան, աշխար, որ ինձ եդուր արև, այն աշխարը, այն երգիրը, որ ինձի կյանք տվավ, արև տվավ, հասակ մգա մեր գենաց մեջ, ուր ամենայն իղծ գավարդի, հասակ ասելով նկատի ունի դարիքը, մեր գյանքին մեջ դարիք մգա, ուր բոլոր իղծերը, բոլոր երազանքները, բոլոր պապակները գթաթրին, հասակ մը ուր հոգին իդենչ հիշադակած յուր գարոդի, դարիք մը ուր հոգին դենչալով իր հիշադակներուն գգարոդի, հորժամ քնարն իմ ծրդանա, քնարը երաժշտական լարային գործիք է, այս գործիքը հին ժամանակներեն եղած է բանաստեղծներուն կամ բանաստեղծություններ երգողներուն կամ արդասանողներուն լավակույն ընկերը, գրնանք ասել, որ քնարը բանաստեղծիմը ներշնչումի աղբյուրի եղած է, քնարս ծրդանա կնշանակե քնարս այլևս չգործածվի, փոխապերաբար կնշանակե երբ բանաստեղծը անկարող լակրելու, սիրույն դալով վերջին բարև, իր սիրելիին դալով վերջին բարևը, քնարը իր սիրելիին, այսինքն բանաստեղծին պիտի դա վերջին բարևը, հոսքը հասկնանք, որ խոսքը կյանքի մայրամուտին մասին է, երբ այս բոլորը կատարվին, բանաստեղծը գսե, երթամ ննչել հիմ գիլիգյա, ուրեմն երբ իմ քնարս թաթրի աշխատելեն, կուզեմ երթալ և ննչել գիլիգյո մեջ, ննչել կնշանակե քնանալ, սակայն քրափարյան կամ քրիստոնեական հասկացողությամբ մենք ննչել գսենք նաև մահացողներուն, երթամ ննչել հիմ գիլիգյա, կուզեմ երթալ և ննչել գիլիգյո մեջ, այն երգրի մեջ, որ ինձի կյանք տվավ, աշխար, որ ինձ եդուր արև, ուշադիր եղեք, երթամ ննչել հիմ գիլիգյա, հիով, այստեղ իրականության մեջ պետք է լար երթամ ննչել ի իմ գիլիգյա, այս ին դեղ ցույց տվող նախտիրը, բայց որպես երկու ցայնավոր հնչյուններ քովքովի չթրվին, առաջին ին դարձած է հի, առաջին երկու համարներում մեջ ասինք զիմ գիլիգյա, ցանգամ դեսնել զիմ գիլիգյա, կուզեմ դեսնել իմ գիլիգյան, կհիշեք չէ, զն աշխարապարով նն է, գիլիգյան, կեղեցիկ կան զիմ գիլիգյա, կեղեցիկ կան իմ գիլիգյան, իսկ վերջին համարին մեջ երթամ ննչել հիմ գիլիգյա, երթամ ննչել իմ գիլիգյո մեջ, հիմ գիլիգյա, այս երգը հայերուս կողմ է շատ սիրված է, և շատ մհայտնի երաժիշներու կողմ է նվակված և երգված, այս երգը խորհրդանշական ձևով դարձած է նաև Մեծիդան ընգիլիգյո կաթողիկոսության մաղթերքը, ավանդապար Մեծիդան ընգիլիգյո կաթողիկոսության կողմէ կազմակերպված ձեռնարկներն ու արարողությունները այս երգով գավարդին, հիմա եկեք մենք էլ երգենք ու սորվինք այս երգը, Yeah, come on.
Sa